Zambir bir algoritma. İnkasor tabanının hemen arak algoritma. Բայց ինքը պետք է գալիս իրան կարելի է օգտագործել մենակ այն դեպքում, եթե թվերը, որոնք ուզում ենք սորտավորել, այդ թվերը ինչ-որ սահմանափակ տիրություն են պատկանում, անգլերեն ոնց կասեք, զամբյուղը։ Բեսքիթը, բեսքիթ։ Հա, ասենք գրեմ, բաս, քիթ, հա, բաս քիթ, հա, կարելի է կտրել Google-ին հարցնել, կբերի այդ ալգորիթմները։ Ահա, հիմա ասենք, թե մենք ինչ-որ զանգված ունենք, այդ զանգվածը կարող շատ մեծ լինի, մինչև միլիոնը կարող ենք համարել, որտեղ ինքը գծային ալգորիթմ է, Այսինք ես N-ը գրում եմ միլիոն, ու սենց մի հատ զանգված ունենք, դե փոքրատառային է կոնկրետ թվերի քանակն է, ու համարում ենք, բայց այդ թվերը ինչ-որ դիապազոնին են պատկանում, ինչ-որ ինտերվալի, ինչ-որ ինտերվալ վերցնենք. Եթե դրան գնահատականներ են, կարող ենք ասել 0-ից 20, կարող ենք ասել դրանք տիրույթ, էլի փոքր տիրույթ, սովորաբար լինում, սովորաբար խնդրում գրված է լինում, որ այս թվերը ենթադրենք մինուս 19 աստիճանից մինչև 19 աստիճան են, այդ դեպքում չեն կարող մենք զամբյուղ անել, որովհետև մեզ մի հատ երկրորդ զանգված է պետք այդ զամբյուղը, որ ես բ-ով նշանակեմ, այս բ-ն թե ինչ չափի պիտի լինի, պիտի այնքան լինի, որ կարողանանք զանգված ունենալ այդ չափի, ու ինքը պիտի բավականին փոքր լինի, հա, ասենք ես բ-ն վերցնում եմ, եթե 0-ից 20 թվերն են, 21 եմ վերցնում, այսինք համարում ենք, որ մեզ տրված են, Այն հատ թիվ, բայց այդ թվերը 0-ից 20 սահմաններում են, հա, հիմա ներածում ենք այդ թվերը, ու անում ենք հետևյալը, դա կարելի է իհարկե ներածման ընթացքում անել, անում ենք հետևյալը, անցնում ենք այդ թվերի վրայով, ու ամեն թիվ գցում ենք իրա զամբյուղի մեջ, այդ ինչ է նշանակում, որ եթե 7-ն է, պիտի B7-ին մեկով ավելացնենք, եթե 10-ն է, պիտի B10-ը մեկով ավելացնենք, այսինքն BA-ին, A-ին դառնում է B-ի ինդեքս, ++ մեկով ավելացնում ենք, հա, ստեղ եմ գրել, պարզ է այսքանը, այս առաջի մասն է ալգորիթմի, գցել զամբյուղի մեջ. Ես կասկածնեմ եմ, թե այս ալգորիթմը հունգարական պարկա, մենք հունգարական պարեր նայեցինք չէ, բաղտաճակի ալգորիթմը, որ ուսումնասիրում ենք, բայց այս զամբյուղինը կասկածնեմ, թե հունգարական պարկը լինի սրա համար, կարելի է փնտրել, սրանից հետո ուրեմն ալգորիթմի երկրորդ մասը, հիմա անցնում ենք զամբյուղների վրայով, մենք գիտենք, որ 21 հատ զամբյուղ է, ասկում ենք զամբյուղի վրայով, ու պիտի հիմա զամբյուղից հանենք ես թվերը, ու դասավորենք ազանգվացում, դրա համար ես տեղ երկու հատ փոփոխական եմ ավելացնում, ինչի է ինձ դա պետք, ես կան ուրեմն ցույցակ, որ 0-3-ի, սա ցույցակալու թե ազանգվացում մենք որ երրորդ ինդեքսին ենք հասել, լրացնելով, իսկ ինչին պետքա, որտև որ անցնում ենք զամբյուղների վրայով, հետո մենք պիտի ամեն զամբյուղում, օրինակ 0 զամբյուղում մի հատ թիվ է, որը ցույց է տալիս, թե քանի հատ 0 կա, 1 զամբյուղում 1-երի քանակն է, 3 զամբյուղում 3-երի քանակն է, դրա համար այս երկրորդ ցիկլը պիտի այդ քանակի չափով աշխատի, այսինքն B-ին աշխատի քանակը, այդքան անգամ ա գնում այս երկրորդ ցիկլը,
Ու հետո մենք մնում ենք գրել a k plus plus v վերադրել i։ Այո, այդ թիվը ծամբուրի համար է ինքը թիվն է, չէ՞։ Թե ծամբուրում որ թվերն են պահում։ Այսա ընդամենը։ Մենք դեռ անցնենք տպենք։ Գերանդրաստան, ես ես B-ին չհասկացա, այդ B-ում ինչերն են պահում։ B-ում պահում ենք, թե i թիվը քանի անգամ է հանդիպել սկզբնական հաջորդականության մեջ։ Հա, այդ սկզբնական հաջորդականությունը A-ին է, չէ՞։ Ահա, թե A-երի մեջ, թե քանի հատ A կա, որի արժեքը i է։ Հասկացել եմ, հա։ Եսա աշխատացնեմ, կա էլի հարցեր, որ տվես, հա ինքը շատ թեր բան է։ Ինքը Անդրեասյան ինքը պարզ էր, բայց այս որ երկու հատ for իրար մեջ հա բան, դա ես էլ պարզ մի հատ կասեք այն երկու for-ով ոնց են կանոն, որ հետո երկու for-ը իրար մեջ, բայց գործողությունների քանակը մեզ մոտ երկու n է, որտեղ էս առաջի ցիկլը n հատ քայլ է կատարում։ Մենք ամեն թիվը գցում ենք զամբյուղի մեջ, այս երկու for-երն էլ մենք անցնում ենք զամբյուղների վրայով, ամեն զամբյուղից ոնց որ թիվը կանոն դնում ենք A զանգվածի մեջ, քանի որ n հատ թիվ է, ես էլ այն հատ գործողություն կատարում, դրա համար բոլոր գործողությունների քանակը դառնում է երկու անգամ n, այսինքն դա գցային է։ Այստեղ երբ որ n 0-ը, այս երկրորդ ցիկլը աշխատում է B0 անգամ, իսկ B0-ն դա 0-ների քանակն է։ Ու ամեն քայլին մենք A կանին 0 ենք վերականգնում։ Հետո դառնում է 1, այս ցիկլը աշխատում է B1 անգամ, ամեն քայլին մենք A զանգվածի հերթական տեղին ավելացնում ենք 1-երը, հետո 2-ները, հետո 3-ները, այնպես մինչև 20-ները։ Միապեք ասեք կամ որն է։ Կան ուղղակի ամեն անգամ ակային վերագրում այի ու կան մեծանում է։ Կան ցուցատալիս, թե մենք ազանգվածի որ տեղին ենք հասել։ Սկզբից քանի հատիվ ենք այս պահին դրել։ Ինքը հերթով կան 0, 1, 2, 3 ենք հերթով փոխում, այս պլյուս պլյուսը բարձր չէ, սկզում ակային վերագրում այի, հետո կան մեկով մեծանում է։ Կան սկզբից 0 էր, A 0 ինքը վերագրվի 0, A 1 ինքը վերագրվի 0, քանի հատ 0 էր կա, որ կա ինքը կմեծանա, հետո այդպես հերթով շարելով կգնա։ Բայց ես ոչ հասկացա, ինչի է ինքը երկու n-ի հավասարը քանակը։ Որովհետև մենք n հատ թիվ ունենք, չէ՞։ Այս առաջի ցիկլը n հատ գործողություն է կատարում։ Այդ թվերը գցում ենք զամբյուղների մեջ։ Այս երկու ցիկլերն էլ են, այս էլ է n հատ գործողություն կատարում, որտեղ հիմա այն մենք զամբյուղից հանում ենք ու տանում գցում ենք A զանգվածի մեջ։ Թեկուզ երկու հատ ցիկլ է, բայց գործողությունների քանակը n-ա, որտեղ n հատ թիվ ունենք, n հատ գցել ենք, n հատ էլ հանում ենք զամբյուղներից ու տանում դասավորում ենք A զանգվածում։ Նա հասկացա։ Հիմա մի հատ հարցեր ես ձեզ տամ։ Դեսա այն դեպքում է, երբ որ թվերը 0-ից 20 սահմաններում են գտնվում։ Իսկ եթե թվերը լինեն, ասենք, 10-ից մինչև, չէ, կամ ասենք, մինուս 10-ից 10 սահմաններում լինեն, այդ դեպքում ո՞նց կանեք։ Դուք չեք կարող, չէ, գրել ա մինուս 10 պլյուս պլյուս։ Մինուս 10-ից 10։ Դե որ մինուս 10-ը ստեղ չեք կարող գրեք B մինուս 10 պլյուս պլյուս։ Եթե զամբյուղի մեջ ենք գցում, պրոստը պլյուս 10-ով կգցենք, հետո էլ երբ որ հաշվի առնենք, դա մինուս 10-ով կհաշվենք։ Հա, ճիշտ է։ Այսինքն ստեղ պիտի գրեք B A-ի պլյուս 10, այս քառակուսի փակը գցել մեջ A-ի պլյուս 10-ը B-ի քառակուսի փակը գցել մեջ պիտի գրեք։ Իսկ զամբյուղից հանելուց էլ ոչ թե i ենք վերագրում, այլ վերագրում ենք i մինուս 10։ Դա նաեւ լրիվ նայեցինք զանգուի ալգորիթմը, եթե ես աշխատացնեմ, դա դուք չեք տեսնելու, որտեղ մենակ վիժուալն եմ շերինգ արել։ Ուզում եք ընդհանուրը շերինգ անեմ, միջև ինքը աշխատում։
Այդ բանը, որ մինուս 10 անենք, բայց դա, ասենք ենթադրենք, մեր մոտ B-ին է դա 10-ն է, ին, դա որ մինուս 10 անենք չի լինում B0։ Թե ես սխալ եմ ինչ-որ բան հասկացա։ Ինգարկեմ, սա իմ աշխատասկեմ, 7-ա թիվ, բայց հիմա թվերը պիտի լինեն 0-ից 20 սահմաններում։ Ասենք 8, 4, 8, 2, 0, 2, 4, 6, 3. Ну, сортовалец. А, если сам бог чей банан. А, если твор асменк, эсэнк асун. Минус 10-а айстэг. Гырменк минус 10. А, иск... Չէ, պլյուս 10, ստեղ պիտի գրեմ պլյուս 10, որ բացական թիվ չլինի, որ մինուս 10-ը գա B0-ում հավաքվի, իսկ այստեղ էլ գրում եմ մինուս 10. Այմա որ աշխատացնեմ։ Հա, լավ, հասկացեմ, ես ընդեմ։ Ումենք պրինցիպովան ասեմ։ Հիմա կարան սենց թվեր տա, մինուս 10-ը միատա, միատը 10։ Անդեղ 10-ի տեղը 0 է գրել, էսի կարող աշխատի 10-ը գրել։ Ա, ստեղ ուրեմն մինուս 10, մինուս 6, 10, տվեցի 7 հատ, անենց որ աշխատում եմ, լավ, ես է զամբյուրը ալգորիթմը, ինքը սենց, ուղիղ սենց չի հանդիպում խնդիրներում, ինքը ինչ-որ խնդիրներ լուծման էլեմենտ էրի, որպես կարա հանդիպի, ուրեմն ես կնայմ տեսնեմ այդպեսի խնդիրներ պիտի գտնեմ, որ երկու ատլուց է գտեց։ Լավ, ես նայեցինք, հիմա ով էր ասում, թե հարց կա ստեղիքից։ Ստեմյատ, ես գալիս են նարեկը, ծենտր ծյաժստին չգիտեմ խի ասխալ տալի։ Վստայմ անուշադրության սխալը, բայց չեմ կրում գիտնեմ էտ սխալը։ Դա, կարանք նայենք, այ ես որ, որ ես սենց նայմ եմ, արդեն բավականին կարնաչա, ես բաժինը մեր վերջին, նենց որ մյուս պարապմունքին նոր բաժին անցնենք, ու երևի այդ սորտավորման խնդիրներով մի քիչ զբաղվենք, հա՞։ Կանաչապատել ենք, էլի։ Հա, կանաչապատել եք։ Հիմա Նարեկը, ուր աստեղ Նարեկը, Նարեկ, դու ունես ինչ-որ ուղարկած այդ խնդիրը, լուծում ունես ուղարկած, հա, մենք գրուպով պիտի որ լինի։ Ահա, դեմա միատ ես փորձեմ, ստեղ եթե գնամ ինֆորմատիկս, ու գնում ենք ստրակների բաժինը, ստրակների բաժինը որտեղ էր, այս տիպերի մեջ էր։ Այս է ստրուկտուրը, ահա, ու ստեղ, եթե նայենք արդյունքները, ստեղ մեկ խումբը, ստեղ տեսնում ենք Նարեկը, ուրա Նարեկը, կարսյան, հեսա, Նարեկը, սա քոդֆորսի նման չի, պիտի սենց բացեմ, ու ստեղ տեսնում ենք
նորեկը որ խնդիրների վրա աշխատում center charges-ը ցիրես որ որոքը մոտ 0 test ոչ մի test չի անցնում խնդիրը կարծեմ այս խնդիրը պետք է գտնել միջինները չէ այս երևի բանջնես հասկացեմ Y-ի միջինը, Y-ի միջինը, չէ՞, այդտեղ պետք է դա, պետք է դա ընդունենը, ու մեկ էլ սա պետք է կարողանալ տպել ստորակետից հետո 15 նիշով։ Մեկ էլ է տեխնիկական մոմենտը կար։ Հիմա տեսնենք, որ ես չեմ գրել այդ 15 վերաբերյալ ինչ որ բան, բայց աշխատել է։ Անցել է։ Ուրեմն ստեղ ներածվում է, structure սահմանել է point XY, չէ՞։ Նրանցից n-ը կետերը հիմա ստեղ այս xx-ում x-երի գումարն է հաշվում, y-ի գրկում y-ների գումարն է հաշվում։ Ու տեսնում եք, որ xx-ն ու y-ը double են։ Չէ։ Ահա։ Ահա, գիտես ինչն է սխալ արել։ Հա, երևի պետք է միած trouble դնեի։ Հա, այս սրանց առանքը proper չես թողել, կպնում են իրար։ Ha, ես ինքս ինչ չկտալի։ Լավ։ Թե՞ ինքը շատ է խնդիրը։ Լավ, ես հարցնեմ։ Գիտե Անդրեյան, մի հատ կարող ենք մի հատ Մարտինի խնդրանալ։ Որ մեկը։ Այնտեղ ես բան մի հատ իջեք ներքև հիմա պրոստ։ Տրոյլ լուչխեն։ Այս։ Հայ, ես այստեղ պրոստ իմ համար մի հատ լուծում եմ բանարել։ Մարտինն ասում։ Այս էս չէ դու։ Հա։ Տրոյ լուչի հիմա նայենք։ Սայմա փակում եմ։ Պլյուս մի ձևի պրոստը կարող է ինձ թվում է բան, պահանջի պահով չեմ հասկացել, կարող է։ Դեռ պետք է 3 լավագույները, բայց նաև երրորդին հավասարները։ Ես դա եմ հիշում։ Այս հատը լուծի։ Ստեղ կոմոդ 49-ը թեստ անցել։ Ահա, բայց ինչ որ բան ես փոխել 17 թեստ, ամենք որ մեկը նայենք։ Վերջի, ահա, վերևի 17-ը նայենք։ Պրոստը էսի ավելի նորմալ ծավ եմ գրել, բայց չեմ հասկանում, էլի քիա բան հետաքրքիր ախյատը։ Տեսնենք ոնց է սորեն։ Ուրեմն structure-ը թեստ է դրել։ Անները սում, այսինքն մի անգամից գումարն ես էլի պահում, հա, բա ինդեքսը ինչ ես պահում։ Երևի ինձ որ հերթականության համար։ Ահա, հերթականության համար։ Հիմա ներածում ես անունները, գնահատականները, այդ գնահատականների գումարն ես պահում ու ինդեքսն ես պահում ու sort, հա, որպեսզի այս sort-ը աշխատի, դու պիտի գրեիր Ա, օպերատոր փոքր չես գրել, էս սաղն ես գրել, էս ֆունկցիան։ Հա։ Որտեղ ասում ես, ա, ստեղ ասում ես, եթե գումարը մեծ է, գումարը մեծ է, ու գումարը մեծ է, նա առաջ կա, ստեղ է ես գրել։ Բայց խնդրում ասում ես, եթե գումարները հավասար են, բան չի ասում հավասարների մասին։ Խնդիրը։ Չէ։ Դե ինքը ասում է, ընկեր Անդրեյան, այստեղ ինքը ասում է 3 հատ ամենալավը, իսկ եթե երրորդին էլի հավասարներ կան, երրորդն էլ մնացածն էլ դուրս բերել այդ սինի կարգով։ Հիմա ասենք թե այդ ես ամենալավներն եմ գտնում ու բանը, ինչ անու կարողանա ամենալավերը հավասար լինեն։ Այդ բանի process-ը սորտավորվում է։ Բայց այ այստեղ գրած է, այստեղ sense բան է գրած այս նախադասությունը։ Ասում է Ես ինդեքսն եմ պահում, ընկեր Անդրեյան, հետո ես մի հատ եմ սորտանում։ Դրա համար եմ ես հենց օպերատիվ փոքրով չեմ արել, որովհետև այնտեղ 2 հատով եմ անում։ Այնտեղ տակը մի հատ էլ բան կա, այլ։ Այսինքն դու ես մի հատ սորտ արեցիր, ուղղակի մեծից փոքր եղավ, հա։ Հիմա տեսնենք, ստեղ ինչ ես անում։ Ստեղ ներքան Դու ասում ես, եթե երրորդը հավասար չէ իպլյուս մեկ երրորդի հետ, v պլյուս պլյուս, այսինքն ես վերը ուզում ես հաշվես, թե քանի հոգու պիտի տպես,
Sonra sıkalas şoga. Hani o zaman diye fırlışım antir değil mi? Sen sıkalas kanım. Ah, dene, Tana du karşı martuna tana vurkas patmas filan kurtar geri tüstes. Çeşitli. Es kalım. Aynı herant olunur. Herant? Ha, çe enki anlayacağım. Çe, dört şef kalın. Tanrı böyle mekin patma süst astıra girin. Çe. Ha, ima iş nasıl kalmak gibi? Ես ոնց որ այստեղ ինչ որ ավելորդ բան եմ արել, որ հիմա ես չեմ հասկանում քեմի ես ինձ արել, այդ հենց ֆորի պա հենց որ դա որ դուս մտնում։ Այնտեղ կա բայ ես հասկացել եմ իդեան, ես չեմ ամխի փորձում եմ բան անեմ, ինչ անունը վերցնեմ, տեսնեմ թե քանի հատ տարբեր բան կա, այդ նո ուզում ասեմ քան այդ իմ 3 հատ տարբեր բաներ եմ գտնում սաղի մեջ, այդ երեք հատ տարբեր ամենակիչը 3 հոգու պետք էր վերցնել, բայց դու պիտի նայեր այդ քո սորտավորից հետո, եթե երրորդին հավասարներ կան, նրանց էլ պիտի վերցնեի։ Սխալ եմ ես տղալ, հա։ Հա, լավ, ստեղ պիտի փոխես ուղղակի։ Հա, բայց Մարտին, էլի քո մտածելը բան է, դժվար է սպանանում, օրինակ ես ինչ չէի անի, որ սորտավորել ես, չէ, ստեղ սորտավորել ես, մեծից փոքր, չէ, հիմա էլ վերջ, համարյա, ա, չէ, բա հերթականությունը, ա, լավ, այն հերթականությամբ տպելու համար դու էլի նույն զանգվածն ես, հա, սորտավորում, ա, պիտի քանակը վերցնես ու սորտավորես, ես քանակը կարելի է սենց ստանալ, անցնես սրանց վրայով, ու վերցնել նրանց ումսումը մեծ ակամ հավասար երրորդից, G2-ից, քանակը այնքան տանել, քանի դեռ մեծ ակամ հավասար G2-ից, հետո քո ես երկրորդ սորտավորումը հա ու տպել, լավ, ես դուք ուղես ես հատվածը, ես էլ պարզեցինք, նորից գանք էստեղ, ահա, էլ ով հարցեր ունի, ով ինչ հետաքրքիր խնդիր ապրոցել, որ չի ստացվել, պրոբլեմա եղել։ Ինկե, Անդրեասյան, ես մի հատ խնդիր ունեի, բայց նոր նայել եմ սխալը, հասկացել եմ շատ հիմար սխալ եմ ուրել։ Դե կով ես նայել։ Ինչ էլ ոչ մեկ չունի։ Ինքը Անդրեաս է։ Ինքը կարանք նայենք շուտ բա։ Ահա նայենք։ Ուղակի նայենք էլ խնդիրը ստեյից։ Նարեկն է ասում Տիգրանյան։ Ահա։ Էլը։ Ահա։ Ամենավերջի խնդիրը Լիչնյաձելա, որը երկու հոգի են լուծել, Անինա լուծել, Օֆիլիանա լուծել։ Ես հենց դա պրոստը դի չեմ նայել։ Ահա։ Մենք ես խնդիրը այն անգամ չնայեցինք, ես լիցնի ձելան, իսկի չենք նայել։ Մենք նայել ենք, դուք մոտավոր ասել եք, ոնց պետք է անենք։ Հիմա ուզում եք, հա, սպասում, հա, ես էլ ասեմ ինչ է, ես ծամոտ։ Հիմա, ես են նույն օպերատրով պտի արվի։ Ես գիտեմ ֆիլայի լուծումը ես խնդրի, հա, ու ինքը օպերատրով արել է, դեպքում ամբողջ գործը օպերատրի մեջ է։ Ես իրա բանի սորտավորում ենք պրոստետ, իրա համար ու այդ տարը, ու պրոստետ մնացածի իրա հետ սորտավորվում է, ու ուղղակի սիաուտ ենք անում, ճիշտ ու սիա պրծնում է խնդիրը։ Հա, սորտավորելու մեջ է խնդիրը, բայց ստեղ N-ը 1000 է, այդ նշնակում է, որ կարելի է սորտ օգտագործել, կարելի է պղպջակը օգտագործել, երկուսն էլ կտեղավորվեն։ Ինկեր Անդրեասյան, այդ սորտը կբացատրեք, ոնց անեմ, այդ ստրակտի համար ուղղակի չեմ հասկանում։ Այդ դեպքում եկեք մենք գնանք ֆիլիայի ծրագիր նայենք, եթե ինքը դեմ չի։ Так, я сверю, и мне интернет на котором.
հենց էս վերջին մա, չէ՞, լիճնի ձվա։ Հիմա նայեք, այդ սորտը ոնց է։ Դե այդ սորտը ստեղ մեզ մոտ ստրակտը ստուդենտ է, դե ֆինանս թրինք չի օգտագործել, ինքը չար տիպի զանգվածներում է բոլորը պահում, մարդու անունը, ազգանունը, դասարանը, այս բդն ինչը։ Ծնձյան տվյալները։ Ու մեյնն ենք սկզբից նայում, էնը ներացեց, այս տվյալները ներացեց, սոր տարեց ու տպեց, ստեղ մենյում բան չկա։ Ամբողջ գործը այս սորտը որպեսի ճիշտ աշխատի։ Այս սորտը գրում ենք սորտ, այս սորտի համար վերև է ինքլուտ ալգորիթմ, հետո զանգվածի անունն այս S-ը, չէ, ստուդենտ S, ու հետո գրում ենք ստորակետից, հետո S պլյուսն ու ինքը սորտավորումը։ Բայց որպեսի ինքը ճիշտ աշխատի, մենք պիտի ասենք, պիտի գրանք սենց օպերատոր փոքր ֆունկցիա, որը ասում է, թե երբ որ երկու ստուդենտ համատում ենք իրար հետ, որն ավելի փոքր։ Հա՞։ Հիմա ամբողջ գործը դառնում է սրա մեջը, այս սորտի մեջը։ Հիմա ինչ արել ֆիլիան, ինքը սկզբում պիտի դասարանները համատեք, այսինքն սկզբում պետք է մարդկանց ըստ դասարանների սորտավորել, այսինքն սկզբում մեկի ան, հետո մեկի բեն, մեկի ցեն, հետո նոր երկուսի ան, տենց պիտի լինի։ Դրա համար ինքը սկզբում վերցնում է այս դասարանների երկարությունը, դա կամ երկուսը կամ երեքը, չէ՞, այնտեղ 10-րդ 11-րդ դասարաններ կան։ Այս if-ը, եթե երկու դասարան է, հա, այս ինչ է սարել։ Եթե երկու հատ է, հա, երկարությունը։ Ես թիվն եմ վերցրել, այսինքն չէ, եթե իր երկարությունը երկուս է, այդ ինքը ստացվում է, որ մինչև 10-րդ դասարանը, այսինքն 9 օրինակի համար առաջին կամ ինչ-որ տես բան։ Իսկ եթե 3 հա, ուրեմն 10-11 կարա լինի։ Ահա, այսինքն C-ան ցույց է տալիս դասարանը, հա, իսկ A-ն այդ դասարանի տառը։ Բայց օրինակ այս երկրորդում C-ան, ինքը դասարանի երկրորդ թիվն է միանգամից ցույց տալիս։ Ասենք 1 ասելու է։ Ինչի երկրորդը։ Այն դիմացի թիվը էլ արդեն այդքան կապ չունի։ Եթե 2-ին է 3-ը, 1-ը լինում։ Ստեղ C-ն կարա իր անունից աներ, որ 10 լիներ։ Հա, կարող գրեմ 10 գումարած։ Հա։ Լավ, հասկացանք, C-ում այս դեպքում ստանում է, եթե միանի թիվը դասանի թիվը, այդ թիվը ստեղ եթե երկնիշ թիվ է, ինքը վերցնում է երկրորդ նիշը։ Ես CACBA-ն, BB-ն ինչերը, ինչ են նշանակում։ CACB-ն դասարանը, դե այս երեքի դեպքում դասարանի երկրորդ թիվը, A-ն ու B-ն էլ, այդ ասենք A-B, այդ 10-ի A օրինակի համար դրա A-ն է։ Հա, բարձր է, հա։ Լավ, կասցնենք, հիմա ասաղաս if-ի մեջ է ամբողջ գաղտնիքը, ասում է, եթե առաջինի դասարանը փոքր է երկրորդի դասարանից, կամ եթե հավասար են, բայց առաջինի տառը փոքր է երկրորդի տառից, կամ եթե դասարներն են հավասար, տառերն են հավասար, այդ դեպքում եթե առաջինի ազգանունը ավելի շուտ է հանդիպում, քան երկրորդի ազգանունը բարրանում, այս դեպքում վերադարձնել թրու։ Այսինքն նշված են բոլոր այն դեպքերը, երբ որ A ուսանողը պիտի ավելի շուտ դրվի, քան թե B ուսանողը, ստեղ սերզը կարելի չգրել, եթե տենցը ուղղակի կարելի գրել, կարելի չգրել։ Բայց սերզը ինչ է նշանակում։